Որովհետև պետությունը ոչ մի բանում չաջակցում։ Ֆինանսական վարկ են տալի բարձր տոկոսներով։ Մեկը ես, պարզ ասեմ, 25 տարվա վարկային պատմություն ունեմ, բարձր տոկոսով էլի վարկ են տալի։ Գյուղատնտեսական վարկ։ Նույնն էլ ուրիշներն են, ինչ տարբերություն։ Պետությունը չի օգնում, որ գոնե այս ձևի մարդկանց գոնե 5%-ով տան, հա։ Դուք վերցրել եք։ Հա, 20%-ով։ 20%։ Այո։ Վճարում են, խեղդում են, մնից պարտքով վեր են կունում, ընդի տալի, ընդ են վերում, ընդի տալի։ Բանկի հետ կարաս բան անես։ Գյուղացու արդյունքը նոյեմբերին նոր արդյունք հաստանեմ։ Նոյեմբերին նոր գյուղացու ձեռը փող անգնեմ։ Էն էլ, եթե մի բան կարենա ծախի։ Մինչև այդ լրիվ գյուղացին վատնում այդ փողերը։ Բանկն է խեղդում, ասում է տուր, որ դեն տաս։ Եթե ես չորենը չեմ բերի տուն, չեմ ցանել, կարտոշկեն չեմ բերի, որտեղ այդ բանկի փողը տամ։ Անասնապահության, Անասնապահությունն էլ կաթը նվագեմ, էդ ա։ Մինուս դենի կաթը հանձնում են։ Նոր մի 20 դրամ ավելացել ա։ 20 հեկտար սիմինդ եմ ցանել։ Հմ էլ չորացնում եմ։ Հրատնամ կծախեմ, թե չեմ ծախի։ Ինչով ա պետությունն օգնում։ Մի հատ բան ա, 80 ա, հեկտարին 80 բան են տալի, սուբսիդ։ Հլա սուբսիդն էլ չեն տվի։ Ինչ են պատճառաբանում։ Ես չեմ գիտեմ։ Կտան էլի։ Բա երբ են տալու։ Ցրտարություն էլ հլա չեն տվի։ Երբ տեն տա չգիտեմ։ Իսկ բողոք ներկայացրել եք։ Բողոքում բողոքենք։ Մտովար բողոքեցինք, ինչ նա փոխվելու։ Համայնքապետարան, նախարարություն։ Համայնքապետն է գիտի, գեղապետն է գիտի, գեղապետի ցանկցնել ա բանել է ցուրտը տարել։ Այսինքն ոչ մի օգնություն չկա։ Ուր է, դե քլիկը, անենք գեղապետ էր, են դողաս օգնություն կա։ Բացի 80,000 սուբսիդ ոչ մի բան։ Դեռ սուբսիդներ չենք ստացել։ Դե ես ասում եմ, եկամուտը սենց բռնում ենք պարտքով։ Այս մարդ ինձ անցա պարտվերում եմ, ես իրան, նա նրան, նա նրան, գեղն ապրում ա։ Գեղը մին միջոցով սենց բանկով կամ հրևանական, բարեկամական ապրում են ժողովուրդը։ Ես դինի գալիս իրա գիննա դնեմ, այս մարդը կողը սատ կոմա դա բաղա, ուզա ջուտ 200,000-ով տալ թե 500,000-ած ապրանքը, մատը բերնին երեխու, երեխինաս, մատը վերան տեր երեխինաս պապետ ինչ կերար։ Բայց պապամ զադակ էր որ չեզետա։